ծիրը հետևյալն է։ Այո։ Մարդիկ չեն կարողանում իրանց ընտանիքների հետ կարողանան հանդիպեն սպիտան կարճատև տեսակցության պատճառաբանեն ինչու։ Այո։ Ուրեմն ծառայել քրակատարական հիմնարկի աշխատակիցները մարդկանց խոշկանգում են իրանց բռնի գործողություններով, մասնավորապես ուզարկման են ենթարկում ոչ մարդկային հասկանալի վիճակով, մինչև անգամ մերկացնում են, ու այդ ամեն ինչը արվում է բռնի գործողություններով, պարտադիր չի անձին բռնես, ստիպողական քաշեր, շորերը պատրես, ստիպում են, որ հանեն, իսկ մարդը, որ եկել է իրականավորին տեսնելու, ստիպած գնում այդ քայլին, որպեսզի կարողանա իր կալանավորին, երեխային, ամուսնուն, զավակին տեսնի, դա է խնդիրը, հաջորդը, քրակատարական հիմնարկում չեն տրամադրում հասանելի սենյակ, որպեսզի մարդ կարողանա իր քրական գործի նյութերին ծանոթանա, կարողանա դատարանում պաշտպանվի, այդ ամեն ինչը ձայնային սկավառակի վրա են տալիս դատարանում, իսկ հիմնարկը չի ընդառաջում, որ քրական գործերի նյութերին կարողանա ծանոթանա, իսկ մյուսը դատարանների ուղեկցումներն է։ Այո։ Ուղեկցող մեքենաների մասին է խոսքը։ Մեքենաների մասին է խոսքը։ Այո։ Ձեզ որ ուղեկցում են, ինչ պայմաններին։ Եղանակներին երկաթյա վառանյոքներով տանում են, խցանումներ ճանապարհին, մարդկանց դատական նիստերը նշանակված, 4-ին է նշանակված, ժամը 10:30-ից ստեղից ուղեկցում են։ Տանում են, ընդեն են պահում, սոված, ծարած, մարդ չի կարող, այդ կորցնում է իր դիտորդը, դիմադրողականությունը եւ այդ թվում դատական իստի մասնակցելու։ Իսկ մեքենաներում ինչ վիճակ է այդ ուղեկցող մեքենաներում, կա անհրաժեշտ կոնդիցիոներ, որ գոնե մարդիկ այդ շոքին այդ պայմաններում կարողանա։ Ոչ, երկաթյա, արևի ճառագայթները երկաթին արված, ինչ ճնշում կլինի, պատուհան չկա, փոքրիկ անցքեր չկան, որ գոնե օդ շնչեք։ Ոչ, շնչելու համար էլ չկա, տենց հոգնած, քրտնած, մի այն տարների իրավիճակա։ Ամենակարևորագույն հարցերից մեկը, որ ես ուզում եմ բարձրացնել, այո, դա քաղաքացիները, որ գալիս են իրենց հարազատներին տեսնելու, այդ անմարդկային վերաբերմունքն է, շոքին, հերթի տակ կանգնելը, այդ խուզարկումը, անմարդկային վիճակա, բռնի գործողություններ, դա ուրիշ ձև չի կարելի վերաբերակում տան։